Ողջույն Երևան ձայնի եթերում լուրերն են, ծանոթացեք ներքաղաքական և միջազգային ամենակարևոր իրադարձություններին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Մարսել կատարած երրորդի այցի ընթացքում հանդիպել է Մարսելի տարբեր ազդեցիկ շրջանների հետ։ Այս մասին հայտնում է հայ հեղափոխական դաշտակցության հանրային կապերի գրասենյակը։ Մարսելի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ, որին ներկայ է գտնվել նաև Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Սաբրինա Ակրեստի-Ռուբաշը, հայ հեղափոխական դաշտակցության արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հրաչ Վաժապետյանը դիմել է Ֆրանսիայի նախագահին, նրանից ակնկալելով Արցախի շրջափակման և ադրբեջանական ագրեսիայի դեմ առավել ազդու գործնական նախաձեռնություն։ Ի պատասխան Մակրոնը հայտարարել է. «Ես Ալիևի վրա ավելի շատ ճնշում եմ բանեցրել և կբանեցնեմ, քան Փաշինյանը. Հարցը Փաշինյանն է. Ես Արցախի հարցով միակն եմ, որ հստակ կեցված և պատգամ ունեմ»։ Այսօր կառավարության նիստում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի պատվիրակությունները Վաշինգտոնում համաձայնեցնում են խաղաղության պայմանագրի տեքստը։ Մանրամասները դիտեք մեր պատրաստած տեսանյութում։ Այսօր հունիսի 29-ին կառավարության նիստում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի պատվիրակությունները Վաշինգտոնում համաձայնեցնում են խաղաղության պայմանագրի տեքստը։ Ադրբեջանական սադրանքի վերաբերյալ պետք է ընդգծեմ, որ դրանով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերը հասցեագրելու ջանքերը չեզոքացնելու նպատակ ունեն։ Այս օրերին Հայաստանի պատվիրակությունը Վաշինգտոնում շարունակում է բանակցություններն Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելու ուղղությամբ, շեշտել է նա։ Փաշինյանը նաև հայտարարել է, որ մեր տարածաշրջանում խաղաղությունն այլ ընտրանք չունի և մեր կառավարությունը առերեսվելով բոլոր դժվարությունների և բարդությունների հետ շարունակելու է խաղաղության քաղաքական ուղեկիցը։ Հունիսի 30-ից դադարեցվում է արտակարգ իրավիճակների նախարարության գործունեությունը։ Այս կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի շարք որոշումներ է ստորագրել, համաձայն որոնց պաշտոնից ազատվել են Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Արտյուշ Գրիգորյանը, նախարարի տեղակալ Արան Ազարյանը և նախարարության գլխավոր քարտուղար Լիլիթ Միրզախանյանը։ Ստոկհոլմում մեծ մզկիթի առջև նորից այրել են Ղուրանը և նորից ոստիկանության թույլտվությամբ։ Դեմարշի կազմակերպիչը խնդրանքով դիմել էր իրավապահ մարմիններին դեռևս մի քանի շաբաթ առաջ, արդյունքում նրան թույլ են տվել կատարել ակցիան։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Ստոկհոլմում մեծ մզկիթի առջև նորից այրել են Ղուրանը և նորից ոստիկանության թույլտվությամբ։ Դեմարշի կազմակերպիչը խնդրանքով դիմել էր իրավապահ մարմիններին դեռևս մի քանի շաբաթ առաջ, արդյունքում նրան թույլ են տվել կատարել ակցիան։ Ընդ որում, այս անգամ ակցիան կազմակերպել է ոչ թե ուլտրաաճ շարժումների ներկայացուցիչը, այլ Իրաքից 37-ամյա փախստական մի մուսուլման։ Նա այրել է մուսուլմանների սրբազան գրքի օրինակը բազմաթիվ իրավապահների և մոտ 200 անցորդների ներկայությամբ, որոնցից շատերը հավանություն չէին տալիս նրա գործողություններին։ Ակցիայի կազմակերպիչը հայտարարել է, որ այրում է Ղուրանը անձնական նկատառումներից ելնելով, բայց և քանիցս ընդգծել է, որ չէր ցանկանա վնասել Շվեդիայի իր երկրորդ հայրենիքի իմիջին և ըստ որոշ տեղեկությունների անգամ պատրաստ է եղել սպասել, մինչև ավարտվի ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությունը։ 3:23-15-ին հիվանդանոցից ոստիկանության վաղաշապատի բաժին հաղորդում է ստացվել, որ մարմնական վնասվածներով բուժօգնությանը դիմել 41-ամյա տղամարդ։ Ոստիկանները պարզել են, որ 22:00-ի սահմաններում Արմավիրի մարզի գայգյուղի Երևանյան փողոցում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխված տղամարդուն դանակահարել էր Էջմիածինցի 25-ամյա մի երիտասարդ։ Նա ձերբակալվել և ներկայացվել է վաղաշապատի քնչական բաժին։ Ենթադրյալ մարդկային մնացորդներ են գտնվել այն տեղում, որտեղից հանվել են Տիտանի մնացորդները, որը խորտակվել էր հունիսի 18-ին։ Տիտանիկի մոտ կատարած աշավանքի ժամանակ տեղեկացրել է CNN-ը։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Ենթադրյալ մարդկային մնացորդներ են գտնվել այն տեղում, որտեղից հանվել են Տիտանի մնացորդները, որը խորտակվել էր հունիսի 18-ին, Տիտանիկի մոտ կատարած աշավանքի ժամանակ, տեղեկացրել է CNN-ը։ Մնացորդները գտնվել են Սուզանավում, դրանք տեղափոխվել են կանադական Սենթ Ջոնս քաղաքի նավահանգիստ։ Ծովային աշխատանքներն ավարտված են։ Տեղեկացվել է, որ ապ են հանվել Սուզանավի քթամասը, նրա կմախքի մի մասը և պոչամասը։
Հունիսի 1-ին եւ 2-ին Երևանի Դինամո մարզադահլիճում առաջին անգամ Հայաստանում տեղի է ունենալու բրազիլական Jiu-Jitsu-ի միջազգային մրցաշարը, որին մասնակցելու է 400-ից ավել մարզիկ 17 երկրներից։ Այդ մասին տեղեկացնում են Jiu-Jitsu-ի եւ Grappling-ի ազգային ֆեդերացիայից։ Մասնակից երկրներն են Հայաստան, Ռուսաստանի Դաշնություն, Կիպրոս, Հունաստան, Իսրայել, Ուկրաինա, Բելարուս, Լատվիա, Լիտվա, Վրաստան, Բրազիլիա, Իրանի Իսլամական Հանրապետություն, Ֆրանսիա, Հորդանան, Բելգիա, Արաբական Միացյալ Էմիրություններ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Ավստրալիա։ Վերջում եղանակային կանխատեսումների մասին։ Հունիսի 30-ին շրջաններից գալի մասում կպահպանվեն կարճատև տեղումները։ Երեկոյան ժամերին որոշ վայրերում տեղումները կլինեն բավականին ինտենսիվ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կակուտ։ Օդի ջերմաստիճանն առայժմ կմնա անփոփոխ։ Մայրաքաղաք Երևանում հունիսի 30-ի երեկոյան ժամերին սպասվում են կարճատև տեղումներ եւ քամուշ գնացում։ Այժմ ծանոթացեք սպասվող ջերմաստիճաններին։ Օրվա լրահոսից ձեզ համար առանձնացրել էինք այսքանը, բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի լինեք տեղեկացված։ Մինչ հաջորդ հանդիպում։